ընտրություններին կոնկրետ պատճառ կա, այդ ընտրություններն են պատճառը, հունիսի 7-ն է պատճառը, եւ իրենք այդ վախ եւ սպառնալիք տարածելու նպատակ են հետապնդում, եւ իրենց հայտարարությունները ամբողջ ուղղված է ընտրություններին իրենց համար շահեկան արդյունք արձանագրելու։ Զելենսկի, Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովը, դրանք իհարկե պատճառներ են, բայց իրենց վերջնական նպատակը ամբողջական իշխանությունը վերցնելն ու հայկական պետականությունը զավթելն ու կազմաքանդելն է։ Իրանք ուրիշ նպատակ չեն հետապնդում եւ կարծես չեն էլ թաքցնում։ Գոնե Սալավյովների, Դուգինների շուրթերով մենք լսում ենք ամենավերջին լուտանքներն ու հայհոյանքը Հայաստանի, հայ ժողովրդի առանձին գործիչների նկատմամբ, մեր նկատմամբ։ Մենք տեսնում ենք, թե իրական տրամադրությունները ինչ են։ Եվ ես շատ պիտի ուզեի, որ օրինակ առնվազն գոնե հայելային որպես պատասխան մենք քննարկեինք գոնե այդ ռուսական հեռուստաալիքները փակելու հարցը, որովհետև հարկատուներին կներեք, հարկատուների հաշվին ռուսական պետական հեռուստաալիքները շարունակում են հեռարձակվել մեր երկրում, եւ դա խնդիր է։